Armenia Today-ի լրատվական կայք Արաքսասնղչյան հարցս ձեզ է ուղղված, պարոն Քերոբյան։ Նախ կուզեի հստակեցնեք, թե հաշվի առնելով, որ արդեն երկրորդ տարին է, որ Հայաստանում անցկացվում են գիտության և տեխնոլոգիաների օրեր Հայաստանում, ինչ այլ ծրագրեր ունեք, ինչ նոր միջոցառումներ եք մտածում անցկացնել, հատկապես ստարտափերի զարգացման ուղղությամբ։ Եվ երկրորդ հարցս, Forbes-ի տվյալներով Հայաստանում գտնվում են Ամերիկայի Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարության արտաքին ակտիվների վերահսկողությամբ զբաղվող ծառայությունը, նրանց գործառույթների մեջ մտնում է պատժամիջոցները և Եվրամիության մաքսային ծառայության վերահսկողությունը։ Խնդրում եմ հստակեցնել, թե ինչու է ծառայության ներկայացուցիչները Հայաստանում, ինչ նպատակով են այստեղ, ինչ մանրամասներ կհաղորդեք։ Շնորհակալություն։ Կառավարության ծրագրերի վերաբերյալ պետք է նշեմ, որ այսօր էլ կառավարության նիստի ընթացքում ընդունվեց որոշում, որը ուղղված է մշակող արդյունաբերության ոլորտի ընկերություններում նոր աշխատողների ներգրավման խրախուսմանը, այսինքն եթե մշակող արդյունաբերության ոլորտի ընկերությունը աշխատանքի է վերցնում մի անձնավորության, որը վերջին 3 տարվա մեջ չի եղել այդ ոլորտի մեջ, այսինքն չի աշխատել մշակող արդյունաբերության ոլորտում, ապա կառավարությունը իր 12 ամսվա եկամտահարկը հետ է վերադարձնում։ Դա նպատակ ունի խրախուսել մշակող արդյունաբերության ընկերություններին, արագացնել մարդկանց աշխատանքի հրավիրելը և առաջացնիկ տեմպերով պլանավորել իրենց աճը։ Պետք է նաև նշեմ, որ կա նաև դրույթ, որը վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի բնակիչներին, մարդկանց համար այդ 3 տարվա դրույթը չի գործում, այսինքն եթե այսօր այդ ընկերությունները այդ ոլորտի վերցնեն մարդկանց աշխատանքի Լեռնային Ղարաբաղից տեղահանված, ապա իրենք ևս կարող են օգտվել այդ արտոնությունից։ Մի քանի շաբաթ առաջ ընդունվեց մեկ այլ շատ հետաքրքիր նախագիծ, որի վերաբերյալ լիարժեք ունենանք այս 2 օրերի ընթացքում խոսել, դա տնտեսապես բարդ ապրանքների արտադրության ժամանակ նախնական ներդրման մինչև 35%-ի քեշբեքի նավարությունն է։ Էլի պետք է կրկնեմ, որ տնտեսական բարդություն ունեցող ապրանքների վերաբերյալ ամբողջ տեսությունը կազմվել է 2 խոշոր գիտնականների կողմից, որոնցից մեկը ևս մասնակցելու է գիտության և գործառության օրեր համաժողովին, դա Ցեզար Հիդալգոն է, որը պետք է խոսի, թե ինչ նշանակում տնտեսապես բարդ ապրանքները, ինչ կարևորություն ունի դա տնտեսության համար, ու թե դա ինչ առավելություն է տալիս այն ընկերություններին, որոնք դա արտադրում են։ Մի շարք այլ ծրագրեր կա, որ կարող եմ նշել, բայց այսօր թեմայի չատ չեմ ուզում շեղվել, վաղ գուցե դրա առիթերի կլինի։ Ինչ հրավերում է ձեր երկրորդ հարցին, ապա դու գիտեք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները և Եվրամիությունը բազմաթիվ պատժամիջոցներ ունեն սահմանած ռուս-ուկրաինական կոնֆլիկտի հետ կապված, և բնականաբար մենք որպես Հայաստանության կառավարություն փորձում ենք այնպես անել, որ մեր ընկերությունները զերծ մնան երկրորդային պատժամիջոցների տակընկնելուց։ Այդ առումով բնականաբար շատ կարևոր ենք նաև համագործակցությունը այդ կառույցների հետ։ Բնականաբար մենք չենք միացել պատժամիջոցներին, բայց մեր համար շատ կարևոր է, որպեսզի մեր ընկերությունները և հետևաբար մեր տնտեսությունը վնաս չկրի երկրորդային պատժամիջոցների հետևանքով։ Մի հարց էլ հավելյալ, իսկ պատժամիջոցները մի ժամանակ մեր ընկերությունների ոչ մեծ մասը, ահագին ընկերություններ հայտնվում էին այդ երկրորդային պատժամիջոցների տակ, հետաքրքիր է, թե վերջին շրջանում, եթե ասենք վերցնենք վերջին 1-2 ամիսների ընթացքում, այդ թիվը նվազել է, թե ոչ։ Այդ թիվը չկա, այսինքն նոր ընկերություններ չեն հայտնվել պատժամիջոցների տակ, և դա մեր աշխատանքի արդյունքն է։ Մենք փորձում ենք այնպես անել, որպեսզի մեր տնտեսական հնարավորությունները մաքսիմալացվեն, պայմանով, որ մենք մեր ընկերությունները ռիսկի տակ չենք դնի, կամ մեր ընկերությունները չեն հայտնվի ռիսկային զոնայի։ Էլի խոսում ենք հնարավորությունների և մարտահրավերների մասին, շատ կարևոր է բալանսավորել հնարավորությունները և մարտահրավերները։ Um,
Արկալրատվական Իննամանասյան